Ճիշտն ասած, արդեն 1 շաբաթ է բավականին ուրախ տրամադրությամբ եմ ես ապրում, եւ այդ ուրախության առիթը ոչ թե այն է, որ ինձ անեկդոտներ են պատմում, ոչ թե լավ լուրեր են կիմանում, եւ ներեցեք, ի վերջո լիովին առողջ եմ, այնպես որ աննորմալության որևէ նշան չկա, բայց շատ ուրախ եմ։ Զարմանում եմ, որ մեր ժողովուրդը չի ուրախանում։ Բանն այն է, որ այդ ուրախության աղբյուրը տվեց մեր հարազատ կառավարությունը։ Հիշում եք, ընդամենը մի քանի օր առաջ, մայիսի 12-ին, կառավարության նիստում վարչապետը հանդես եկավ գործնական հակակոռուպցիոն, հակամենաշնորային, պետական հիմնարկներում հաստիկների եւ միջոցների ուրճացման դեմ պայքարի մոտեցումներով։ Միթե դա ուրախալի բան չէ, բայց պարզվում է, հարգելի բարեկամներ, որ մենք մինչև մայիսի 12-ն էլ կարող էինք շատ ուրախանալ, այդպիսի առիթներ եղել են, ցավոք մենք ձեզ հետ միասին արժանի չենք եղել մեր սիրելի կառավարությանը եւ չենք ուրախացել։ Այդ ուրախության աղբյուրը բխում է դեռևս 12 տարի առաջվանից, 2004 թվականի հունիսի 1-ից, երբ հանրապետության նախագահը իր հրամանագրով ստեղծեց կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը։ Զարմանալի ժողովուրդ ենք, այն ժամանակ էլ չուրախացանք, որ այդպիսի խորհուրդ է ստեղծում եւ կոռուպցիայի դեմ պետք է աննահանջ պայքար ծավալվի։ Այդ հիշարժան օրվանից 10 տարի անց էլ կառավարության 2014 թվականի ապրիլի 10-ին ընդունվեց հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգը։ Զարմանալի ժողովուրդ ենք, դացալ մենք չուրախացանք, չէ՞ որ հայեցակարգ էր ընդունվել։ Բայց արյուտես, որ էլի ուրախանալու առիթ տվեցին մեր ղեկավարները, 15 թվականի փետրվարի 19-ին ընդունվեց, թույլ տվեք կարդալ, կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ եւ փորձագիտական հաշնախում ստեղծելու, խորհրդի կազմը խորհրդի փորձագիտական հաշնախմբի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի հակակոռուպցիոն ծրագրերի մոնիթորինգի բաժնի գործնական կարգը հաստատելու մասին համար 165N որոշումը, որով ստեղծվել է կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը։ Ինձ թվում է, արդեն պարզդարձավ այս երկար վերնագրից հետո, թե ինչքան կարևոր բան է եղել այդ խորհրդի ստեղծումը, երկրորդ խորհրդի ստեղծումը։ Բայց այդքան կարևոր, այդքան ուրախալելուրը դարձյալ մենք բաց թողեցինք, եւ 2015 թվականի փետրվարի 19-ին մենք ձեզ հետ, հարգելի բարեկամներ, չուրախացանք։ Բայց այ ես ասում եմ այդ մասին, եւ ինձ թվում է, որ դուք արդեն հրշվանքից ժպտում եք, հրշվում եք։ Միթե ուրախալի չէ, վերջո չէ՞ որ հայեցակարգ է ընդունվել, երկու անգամ խորհուրդ է ձևավորվել, բայց դառնանք հայեցակարգին, 2014 թվականի հայեցակարգին, եւ թույլ տվեք ընթերցել այդ հայեցակարգի երկրորդ բաժնի 4-րդ դրույթից մի քանի հատված։ Խնդրում եմ ուշադիր լսել։ Ուրեմն, նախ 4-րդ դրույթի ներածականից։ Հակակոռուպցիոն քաղաքականությունը պետք է հիմնված լինի հետևյալ հիմնարար արժեքները կենսագործելու նախապայմանի վրա, եւ թվարկվում են այդ հիմնարար արժեքները։ Առաջինը՝ քաղաքական կամք, պետական իշխանության բոլոր ճյուղերը, օրենսդիր, գործադիր եւ դատական լիովին գիտակցում են կոռուպցիայի զերծ հասարակություն ունենալու կարևորությունը եւ արդյունավետ համագործակցում են հայեցակարգի իրականացում ապահովելու համար։ Բրավո, գիտակցում են։ Գանք հաջորդ կետին։ Հանրային շահի առաջնություն, կոչվում է հաջորդ կետը։ Իշխանության եւ հանրային ինստիտուտների ներկայացուցիչները իրենց լիազորություններ իրականացնելիս պարտավոր են հանրային շահը բարձր դասել ցանկացած այդ շահից։ Ինչ հետաքրքիր է, կներեք, ես ուզում եմ մեկ անգամ էլ կարդամ, որ հավատացնեմ, որ այսպես է գրած։ Հավասիկ լսեք, հանրային շահի առաջնություն իշխանության եւ հանրային ինստիտուտների ներկայացուցիչները իրենց լիազորություններն իրականացնելիս պարտավոր են հանրային շահը բարձր դասել ցանկացած այլ շահից։ Ընկալեցիք, այդուհետ այն թույլատրելի է լիազորությունների օգտագործումն իրենց ընտանիքների կամ մտերիմների համար, չարդարացված նյութական կամ ոչ նյութական օգուտներ կամ առավելություններ ստանալու համար։ Եվ վերջապես, ևս մեկ կետ եմ ուզում ձեզ համար ընթերցել, հարգելի բարեկամներ, իրավունքի գերակայությունը։ Բոլորը հավասար են օրենքի առջև, բոլորը հավասար են օրենքի առջև եւ հավասարապես պաշտպանվում են օրենքով, ապահովված է իշխանությունների լիարժեք բաժանումը, հարգանքը մարդու իրավունքների ու ազատությունների հանդեպ։
ինչ պատահեց։ Ներեցեք, այդ հերոստատիտողին ջուր տվեք, ինչ որ ուշագնաց եղավ։ Հա, տվեցիք։ Լավ ես գումիրել, շարունակենք։ Հարգելի բարեկամներ, քանի դեռ նոր ուշագնացություններ չեն եղել, ես ստիպված եմ կրճատել իմ զրույցը։ Պարզապես ասեմ, եւ բոլորովին վերջերս 2016 թվականի մայիսի 12-ին վարչապետը անձամբ գործնական մտեցումներով հանդես եկավ։ Նա նաև տեղեկացրեց, որ մայիսի 14-ից ամեն շաբաթ քննարկվելու են ակտուալ խնդիրները։ Նա նաև տեղեկացրեց, հարգելի բարեկամներ, որ մայիսի 14-ից ամեն շաբաթ քննարկվելու են ակտուալ խնդիրները։ Տեսնենք ասած կույրը, դա տեսեք ինքներդ։